Ոչ ու էլի ոչ մի արեք։ Դու պետք է ամուսնանաս կորի հետ ու վերջ ոչ մի արեք։ Հատկապես որ Արեգը թռնում է հետ Ամերիկա։ Ոնց որ դեժավի է։ Սեզ բան մոտավորապես անցած սեզոնին էլ է եղել։ Ես երևի թե պետքա հրճվեմ քո գալու կապակցությամբ, հետո նոր զարմանամ, չէ՞ մամ։ Բայց քո թույլտվությամբ երևի թե ես զարմանամ, հետո եթե թույլ տաս նոր կհրճվեմ։ Ես եկել եմ քեզ տանեմ տուն տղաս։ Ես այն անգամ շատ պարզ ասեցի, ես այդ տան հետ կապ ունեմ մոտավորապես այնքան ինչքան Բրունո Մարսը երկար նարդիի հետ։ Լավ, մի բան էլ ես ասում, քանի որ խոսքը գնում է տան մասին, ասում որ ավելի լավ կլինի տնից դուրս գաք ու այդ ձեր ամերիկյան ռազմորկեկը դրսում արեք։ Խնդրում եմ արտահայտվել մի փոքր զուսպ։ Արա։ Ինչ զուսպ, արա։ Ինչ զուսպ։ Ամեն անգամ ես տուն գալուց ձերդ ինչ-որ փորձանք եք բերում։ Ու այս անգամ մի միլիոնով չեք պրծնելու։ Մեր արժանապատվության կուրսը ահագին բարձրացել է, ասեմ իմանաք։ Անհոգ եղեք։ Ես Արեգին վերցնում եմ ու գնամ։ Ես առանց բեցի ոչ միտեղ չեմ գալու։ Դու կգաս ինձ հետ ու առանց բեցի։ Ճիշտ ասում, բեցին ոչ միտեղ էլ չի գնում, բեցին մնում է այս տանը։ Ես առանց Արեգի ոչ միտեղ չեմ մնալու։ Ինչ։ Գուցե այս հարցում օգներ վանգան, թե չէ ինչքան պիտի ես մանգամ, աղջիկ որ կդառնա իմ կինը, առանց կերավ սերանգին է։ Հարց չկա, չկա, հարց չկա, չկա, հարց չկա, չկա, հարց չկա, չկա, Ես փնտրում եմ ամեն տեղ, ես փնտրում եմ ամեն տեղ Գալիս ասվեց, սուրտս էլի համոզվեց Որար չկա, որար չկա, որար չկա, որար չկա Վայ քո Հարց չկա, չկա, հարց չկա, չկա, հարց չկա, չկա, հարց չկա, չկա Պապա, ես արդեն մտածել եմ, թե ոնց կարելի է այս փողերը բերել հասցնել Ամերիկա, որ չբռնվենք։ Չհասկացա։ Այս ականջ ես դնում։ Չէ, սպասում եմ վերջացնես տնից դուրս գանք։ Ես Ամերիկա եմ խոսում։ Ես էլ նենց օթում էի, խոսում։ Հեռախոսս, պապաս։ Միլիոնատեր աղջիկ ես, այդ արդեն հիներ, գնաս նորը կառնես։ Რა ինչ եք մի ձենի գոռում, զանգեք սկորի։ Սկորի ուշ կգա, ձեռներից բռնի տանենք հիվանդը։ Տարեք շուտ։ Միստր Վարժան։ Այմա տես մարդը չի մեր ռադիալը ինչի համար ես գցում։ Այ ոչ փախ լինի։ Արեգ դու սպասի։ Մամա այս անգամ դու սպասի։ Կարող է լավ չհնչի, բայց ինչ կուզեք, սուրճ, թեյ, գուցե քաղցրավենիք։ Ես կուզեմ, որ այսա փոխանցեք Արեգին։ Մենակ քարտը, բա կոդը։ Դա բանկի քարտ չի։ Դա հյուրանոցի այցեքարտը։ Մենակ սա ուրիշ բան չփոխանցեմ։ Նաև փոխանցեք Արեգին, որ ներկայանա հյուրանոց։ Ու խնդրում եմ ասեք, որ ներկայանա առանց այդ բլոգերների։ Շատ բարի։ Բարև ձեզ։ Դուք ես իմ նախկին հեռախոսի ներկա տարբերակը ունեք։ Մենք այս մոդելի ապագա տարբերակն էլ ունենք, քանի որ սա անցած տարվա մոդել է։ Դե խնդրում եմ շուտ բերեք, որովհետև պետքա զանգ կատարեմ։ Շատ լավ, հիմա կբերեմ։ Այս ավտորը վախտը կտավ խոտ չընկնելու արա։ Դու ասա միստր Վարուժանը խոդին գնի։ Լսիլ է, քանի մենակ եք մի հատ հարց տամ, էլի։ Հələ որ մենակ չենք, մի շտապի։ Այ մարդ ինքը մեզ չի լսում։ Ինչի՞ց է որ ես հենց մտածում եմ, որ իմ կյանքում ամեն ինչ թույնը հայտնվում ես դու։ Ես էլ որ մտածում եմ իմ կյանքում ամեն ինչ թույնը հայտնվում են մերոնք։ Բայց ես կատակ չեմ անում։ Ես էլ կատակ չեմ անում, ապեր ժամանակ չկա, ամեն վարկյանը կարևոր ավտո կանգնացրա։ Որ մեր մեջի կարատեիստը դու ես ոտը ձգի դու կային են։ Սեթո ավտո կանգնացրա, շուտ։ Վազելով եմ եկե։
Սպասում ես շուշ քաշեմ նորի։ Արա ինչեւ դու շուշ քաշես այս մարդը շուշը դպչի։ Ինչ ես գոռում է։ Լավ անում։ Ինչ ավտոյապ է։ Ցանկացած։ Ջաջան բալու։ Արա բեղերը։ Ջաջան աներս վատա պետքա շտապ հասցնենք հիվանդանոց թրկենք։ Բաբչե դες ավտոն հիվանդանոց տանելու համար չի։ Հիվանդանոցից տանելու համար է ավտոն։ Դե լավ, բարձեք տանենք։ Ոչինչ։ Ես շատ էի ուզում, որ դու լինեիր ոչ միայն իմ սերիալի, այլև իմ գլխավոր հերոսը։ Բայց դու ընտրեցիր ուրիշ սերիալ եւ ուրիշ դեր։ Դա քո իրավունքն է։ Իսկ ես կշարունակեմ իմ կարիերան։ Քեզ հետ թե առանց քեզ։ Անփոխարինելի մարդիկ չկան։ Մտեք։ Բարև ձեզ։ Ձեր պատվերը խնդրեմ։ Էս ինչու եկաք։ Շնորհակալ եմ, բերեք սեղան։ Տեսություն։ Հաջողություն։ Լավա տեղ հասա։ Լավա տեղ հասա։ Պրիվետ։ Պրիվետ։ Էս ինչ խցանումներ են։ Առաջ վախենում էինք տոնը մնայինք, հիմա վախենում ենք խցանման մեջ մնանք։ Ձեր ներվայնությունն եւ որոնք են մեր հետագա գործողությունները։ Լույսը բացվի կգնանք։ Արեգին կվերցնենք ու կթռնենք տուն։ Ինքնաթիռը պետք է Արգամաբգարիչին ամենաուշը ժամը 12-ին պիտի Ամերիկայում լինենք։ Երևանի ժամանակով։ Ոչ, New York Times-ով։ Հələ մի րոպե կանգնացրեք մեքենան։ Էս մեր նախկինը չի։ Մի հատ կանչի թող գա։ Մեգի։ Ջան, չես կարող մի քիչ արագ քշես։ Որ արագ քշեմ, տուկանային միավորներս կկորցնեմ։ Է որ դանդաղ քշես, ես էլ աներով չես կկորցնեմ։ Չհասկացա, քո աներն է թե ես բոյովի։ Մեր երեքի աներն է։ Դա դեռ վիճելի հարց է։ Չնայած ինչի եմ զարմանում, որ մարդը երևի 3 աղջիկ ունի, ըստ այդմ 3 փեսա։ 2 աղջիկ ունի, ըստ այդմ 3 փեսա։ Ուրեմն աղջիկներից մեկը բաժանված է։ Դե ջան, դու կատաֆալշիկ ես, թե տաքսիստ ես, ինչքան հարց ես տալի։ Հարցը քննություն չի։ Կլինի կամաց խոսած, թե չէ սա միստր Վարուժանը կզարթնի։ Լավ չի, մենք էլ Վարուժին տանում ենք հիվանդանոց, որ զարթնացնեն։ Որ ինքը հելավ տեսավ կատաֆալկի մեջը հաստատ վախից կփախնի։ Դա էլ կա։ Տղեկ ջան, մի անհանգստացեք, ես ավտոյի հետևից հələ ոչ մեկ իր ոտով չի իջել։ Լավ հումոր չես։ Ես դա որպես ստենդափեր եմ ասում։ Այ որ այդ հումորը զոքանչի վրով լներ, կարող եմ միտեղ խնդոցնել, էլի։ Մեկը Արեգից մաքսիմումը կամեցիր։ Արի իրան մտքիցը թանի ու սկսի փող սարքել Սեթոից։ Ես որ միած սենց հանեմ, Սեթոն գրպանս է։ Բայց ստենդափի մեջ պրոդյուսերի համար փող չկա։ Ինձ մեգա նախագիծ է պետք։ Ով է այս ուշ ժամին ինձ զանգում։ Այո։ Good evening. Yeah, it's me. Of course, nice. Okay, I will look forward to. Bye. Էս ով էր, որ մի զանգով քեզ պրոդյուսերից կենգուրու սարքեց։ Պատկերացնում ես։ Ինձ առաջարկեցին Դուբայի գալահամերգին Հայաստանից ես երգիչ ներկայացնեմ։ Այ էս նշելու իսկական առիթը։ Դե տորտը կտրի։ Պատկերացնում ես վաղը երեկոյան հանդիպելու եմ ես զանգողին, որ մանրամասները քննարկենք։
Իսկ ինչ ես կարծում մեծ գումարի մասին է խոսքը։ Ինձ թվում է շատ մեծ, այնքան մեծ, որ չեմ կարողանալու հաշվել։ Ինչքանով ես տեղյակ եմ, դու զուտ մարդկային օրեն էիր, չէ՞ օգնում հիվանդին։ Հա, այդ հիվանդն էլ զուտ մարդկայնորեն իր աղջկան տալիս էր ինձ։ Իսկ այդ աղջիկը կարծիք, իրավունք, տեսակետ, տենց ոչ մի բան չունի, հա, ստրուկա։ Լավ, արդեն ուրիշ բաներ ես խոսում, Դու ես արդեն ուրիշ բաներ խոսում։ Հանգստացում եմ։ Կամաց մի քիչ։ Այս հիվանդանոցը ձեր համար ազգային ժողով չի։ Ուրեմն սենց։ Հա, թող ես ասեմ, էլի։ Ես ստենդափեր եմ, գիտեմ ոնց է պետք ասել։ Ուրեմն Վարուժը բոքսում է։ Չէ, բոքսում է։ Այդ նշանակում է, որ իր մոտ մարդ չի լինելու։ Հենց որ всем спасибо, всем благополучия, все свободны։ Ուրա են ասում, ես կոմ եմ ելք։ Կուտես։ Ինքը այս ժամին չի ուտում, բայց մի կես ժամից առաջարկի հաստատ կուտի թմբլոն։ Դու մի հատ սուս կմնաս, այս սկիլետ։ Այո, Վարուժան Աթոյան։ Աթոյան։ Լավ, շնորհակալություն, էլ պետք չի։ Կարող եմ հասկանալ հեռախոսը ինչի համար է, եթե ոչ մեկը չեք պատասխանելու։ Բեցի իմ ձեռքերը զբաղված էին այդ րոպեին։ Իսկ հետո միտքդ էր զբաղված։ Վայ Բեցի ջան, մի հատ իջի ես մարդկանց ուսերից, թող պատմեն հասկանանք ինչ ա եղել։ Դե ինչ պետք է հասկանաք, ամեն ինչ նորմալ է, հուսանք ավելի լավ կլինի։ Մի րոպե, ինձ ավելի մանրամասն է պետք։ Դե միստր Վարուժանը վատ էր զգում, մենք իջացրեցինք, դրեցինք կատաֆալկի մեջ։ Ինչ։ Չէ, դու լավ չես պատմում։ Թող ստենդափերը պատմի։ Ասա փստոտ, ոյ վիխը։ Ձյաձ Վարուժին տարել ենք հիվանդանոց, հիմա ինքը բոքսում է։ Պապաս ընդեղ կռիվ անում, դուք եկել եք ստեղ կանգնել եք։ Այդ քո իմացած բոքսը չի։ Բոքսումը նշանակում է բոքսի մեջ, բոքսից ներս։ Ինչ բոքս։ Դե որ ասենք խաղադավիկիկը հավատաս։ Հիվանդանոցի բոքս։ Լավ, հիմա կարող եք հստակ ասել, պապայի կյանքին վտանգ սպառնում է, թե չէ։ Հա, չէ, հիմա գիտա հետազոտում են, առավոտը պարզ կլինի, կգնանք կիմանանք։ Դե մենք էլ գնանք տուն քնենք հանգստանանք, որ վաղը գանք։ Դե լավ, այս ժամին ուր եք գնում։ Ես ձեր տեղերը կգցեմ, մնացեք ստեղ։ Լավ բան ասում լիզինգը։ Մնանք Big Bro։ Ոչ մի ստեղ, տուն։ Մամադ ասեց, որ փոխանցեմ քեզ։ Աչքիս ոչ մի ստեղ, ոչ մի տուն, հյուրանոց։ Ոչ ստեղ, ոչ հյուրանոց, տուն։ Բարի գիշեր։ Տենց ես որոշել էի ընկնել մեքենայի տակ, բայց չմտածեցի, որ կարող եմ Երևանում ձեզ հանդիպել։ Ես գնամ օրվա անցուդարձը զեկուցեմ արգամավգարիչին, իսկ դուք գնացեք քնելուն։ Միմիկաներով մի խոսա, որովհետև կարամ միմիկաները սխալ հասկանան։ Իսկ կարող է ես ուզում եմ, որ դու ինձ սխալ հասկանաս։ Ինչա պետք։ Ինձ տար Ամերիկա։ Ինչ ասես կանեմ։ Բարդ բան ես ուզում։ Կամ հակառակը։ Կարաս ինչ ասես, անեմ, հետո Ամերիկա։ Դե դա մի քիչ հեշտացնում է գործը, բայց Հենակ տղեկ ջան, ոնց եք, լավ քնեցիք գիշերը, լավ անցավ օֆիսում, աշխատեցիք, ասի սոված կլնեք, կամ տենամ ինչ կուտեք։ Հա, համոծա, սոված ենք։ Շապալատ կուտես, իսկ դու ինչ ես ուզում, կացով շապալատ, լասա։ Մեծ բդո, լավ կետացենք, խնդնում եմ, ինչ ուզում ես կանենք մենակ էլ մի կետ ծու։ Լավ, ուրեմն սենց եք անում։ Որպեսզի ես ներեմ ձեր բոլոր մեղքերը, կանեք սենց, ես ձեր վարսավիրանոցին
Փայ կմտնեմ, ոնց որ կիսովի կաշխատենք, էլի ցավներդ տանեմ։ 70-70։ Բայց Վարշավիրանից էլ չկա։ Ծախել ես մեր բտատը։ Ծախել ես։ Ոչինչ չմտածես, թազեն կբացես։ Թազեն կբացես կմտնեմ փայ։ Կարող եմ ատեն։ Լուրջ ես ասում։ Արա չնայած դուք լավ կերած եք, արա գլխից մեծ այնպես բաներ եք կերել, դուք լավ եք ուշտ կլնեք, լավ։ Բարի առավոտ։ Բարև գոր։ Շատ բարի առավոտ է։ Լրիվ հիվանդին տեղ հասցնող եք, մի ժամա ձեզ ենք սպասում։ Արի ցես պայմանավորվենք։ Դու իմ վրա մունատ չես գալիս, ես էլ քո քիթը չեմ ջարդում։ Ուրեմն դու էլ անկապ բաներ չես խոսում, որ աչքիդ տակ չկապտացնեմ, լավ։ Մի րոպե, էլի ես չեմ հասկանում, ձեր մուկն ու կատուն խաղալու պատճառը ո՞րն է։ Բեցի ջան, որ ասեմ ֆուտբոլը կամ քաղաքականությունը կհավատաս։ Պարզ չի որ դու։ Արեք վերջին անգամ եմ ասում, գորի ջերմ վերաբերմունքը իմ հանդեպ պայմանավորված է մենակ պապայի ցանկությամբ, ոչ թե իրա։ Պարզ է։ Հա իմ համար ամեն ինչ պարզ է։ Իմ համար էլ այն գլխից պարզ է։ Դե ուրեմն երկուստ էլ սառեք։ Սառեկնեց ոնց էս բուլյոնն է սառում։ Ախպեր մի խոսքով, Վարուժին իմ կողմից առողջություն կմաղթեք, ես գնացի։ Ձերդ մեծություն, ես իրավունք ունեմ իմ անձնական կյանքը ունենալու։ Թե Փոլադյանների շունը չունի նման իրավունք։ Ինչի՞ չունես։ Չէ՞ որ շատ հաճախ շներն էլ են զույգվում։ Շատ բարի։ Դե ուրեմն իմացեք, շունն ու կակադուն սիրում են միմյանց։ Այս ամբողջ տոհմածառով եկել եք, որ վատ լուրը լսեք։ Ուրեմն Վարուժանը այսօր երեկոյան կամ վաղ առավոտյան կլինի տանը։ Կլինիկայից դուրս կգրվի։ Բժիշկ բա վատ լուրը ո՞րն է։ Ինձ թվում էր ձեզ ձեռ տալի, որ Վարուժանը մնա այստեղ։ Այո, Այդքան խնդրել եք, չէ՞ որ չճղայնացնեք։ Փաստորեն ապարդյուն։ Բժիշկ իսկ կարող եմ պապայիս մի րոպեով տեսնել։ Ոչ, Վարուժանը խնդրել է, որ ոչ ոքի իր մոտ չթողնա։ Նույնիսկ ինձ։ Ես իր աղջիկն եմ, Լիզան։ Հատկապես ձեզ։ Առանձնահատուկ խնդրել է, որ չթողնեմ իր մոտ։ Ոնա ամեն ինչ լավ է։ Մարդը ուզում է հանգստանալ Լիզայից, մեզանից։ Գնացեք ձեր գործերով, եւ ինչպես ընդունված է ասել, մենք ձեզ կզանգահարենք։ Ստոպ պապայինը բժիշկ չէ։ Դու ես չէ գլխից մի բան սարքի։ Ֆրթսնես էլի հաշվացած ալի։ Ռաֆո ջան, մի լացի։ Գանձես, մաման ամեն ինչ անում է, որ դու շուտ ազատվես։ Չմտածես։ Լավ մարդ եկավ, հետո կխոսենք։ Համեցեք։ Դուք փոխանցեցիք Արեգին այցեքարտը։ Այո, երեք փոխանցել եմ։ Իսկ ուր է Արեգը։ Բեցիի հետ գնաց ամուսնուս այցելության։ Ալո։ Ձերդ մոռացություն, ինքնաթիռը պետք է արգամապգարիչի։ Հասկացա, Մեսրոպ։ Արեգին կփոխանցեք, որ այս անգամ ոչ թե արգամն է ասում, այլ ես եմ ասում։ Թող մոռանա, որ Ամերիկայում բարեկամներ ունի։ Փոխանցի։ Կարող է գիտես քո համար հայոֆո բանկն եմ։ Բարև ձեզ։ Բարև։ Կարելի է։ Համեցեք։ Ինչ-որ բան կխմեք, սուրճ, թեյ։ Վիսկի։ Վիսկի։ Լավ, համեցեք։ Խնդրեմ ձեր վիսկին։ Շնորհակալ եմ։ Ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Խմենք համաշխարհային մեգաստղ Գոր Մանթաշյանի կենաց։ Խմենք, բայց մենք իրար ճանաչում ենք։
Մեկ անգամ հանդիպել ենք, բայց տարօրինակ պայմաններում եւ տարօրինակ մարդկանց հետ։ Բայց դա կարևոր չի։ Կարևորը այն առաջարկն է, որը լսելուց հետո դու երկար չես մտածի։ Օ, արդեն դու։ Լավ, այս ամեն ինչը սկսում է ինձ դուր գալ։ Այս տարի Դուբայի ամենամյա փառատոնին Հայաստանը կներկայացնես դու։ Վաու, իսկ ում եմ պարտական դրա համար։ Անհամեստություն չհնչի, բայց ինձ։ Պրոդյուսեր Սյուզի Զախարյանի։ Ախ, պրոդյուսեր։ Լավ է։ Արեգ ջան, մամա տեր եկել։ Ասես փոխանցեմ քեզ, որ այլևս Ամերիկայում քո ոտքը չի լինելու։ Դե հա տրամաբանական է, ես տենց էլ գիտեի։ Հիմա մամա տա կազմում Ամերիկայի սանկցիաների տակնկացների ցուցակը։ Ով է։ Մամա տա։ Yep. I'm hearing you. Վարկանական պատասխանեց։ Իսկ որ ես եմ զանգում, վարկանները անվերջ ձգվում են։ Դիշով կա էլի։ Okay, thank you. Okay, bye. Տիկինոֆիկ, իմ ոդկա Ամերիկայում լինելու է։ Հոլիվուդից էին զանգել։ Ու ինձ արեցին իմ կյանքի ամենակարևոր առաջարկը, ժողովուրդ։ Միշտ ապիր, որովհետև քո կյանքի ամենակարևոր առաջարկը դեռ չեն արել։ Ես մի անգամ արդեն փախել եմ քո առաջարկությունից ու հիմա իմ առաջարկություն անելու հերթն է։ Դու իրոք ապացուցեցիր, որ մարդիկ մի օր Փոլադյան ազգանունը ասոցացնելու են Արեգ, այլ ոչ թե Արգամ անվան հետ։ Ես հպարտանում եմ քեզնով։ Կդառնաս իմ ամուսին։